Շիրակի մարզի դաշտերում այս տարի շատ կարտոֆիլ կա, սակայն նախորդ տարիների համեմատ կարտոֆիլը, որ մեծ պահանջարկ է ունեցել, այժմ ունի կրկնակի պակաս գին։ Մերկահավաքին ընդառաջ Ախուրյան խոշորացված համայնքի և Ազատանի ֆերմերների համար հարցը մեծ խնդիրներ է առաջացրել։ Վերջիններս խնդրին լուծում տալու նպատակով դիմել են ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանին։ 60 հարաբերության խոշոր կարտոֆիլը պարին այն 60, 70, 40, 30, միջինացված կուկա մոտ 50 դրամ, արդեն մենք 40 դրամ կիլոգրամի մեջ է ինքն արժեքը, 90 դրամ մեր վրա նստած է, արդեն 40-50 դրամ մինուս կերտան։ Հողագործները պատգամավորին ներկայացրին խնդիրը նշելով, եթե նախկինում եղած բերքը արտահանվում էր կամ վաճառվում մի շարք տեղական սննդի և այլ օբյեկտներում, ապա այժմ արտահանումը դժվար է, իսկ սահմանված ինքնարժեքով հնարավոր չէ վերականգնել այն ծախսը, որ ներդրվել է կարտոֆիլ մշակելու համար։ Շիրակի մարզի մի շարք ֆերմերներից ահազանգ և բողոք ենք ստացել կապված նրան հետ, որ այս տարի կարտոֆիլի իրացման և մթերման հետ կապված լուրջ խնդիրների են բախվել, ինչը բերել է կտրուկ գնահատման, այսինքն ինքնարժեքից ցածր գնով վաճառք է հիմա իրականացում, որը կարող է իսկապես մեծ հարվածի տակ դնել կարտոֆիլի արտադրությունը և հաջորդ տարի այս ամենաավելի լուրջ խնդրի կհանգեցնի, որովհետև շատ ֆերմերներ օգտվելով տարբեր վարկային ծրագրերից այժմ լուրջ խնդրի հետ են բախվել։ Կարտոֆիլի մշակումից որևէ օգուտ չկարող գյուղացին կարող է հաջորդ տարի թողնել հողագործությունը, ինչը կհանգեցնի կարտոֆիլի մշակաբույսի, դրա արդյունքում նաև հացահատիկի մշակաբույսի պակասի։ Քանի որ բերքահավաքը արդեն մեկնարկել է, հողագործները սպասում են խնդրի լուծմանը, որպեսզի հաջորդ տարի կրկին զբաղվեն կարտոֆիլի մշակությամբ։ Եվ կարտոֆիլի հետ կապված որևիցե մի հատ ծրագիր, թեկուզ համատեղ մեծ ֆերմերները, նախարարությունը, կառավարությունը համատեղ որևէ մեր լուծումը պիտի գտնեն, արդեն ուշ է։ Կարտոֆիլի մշակաբույսերով մենք կարողանում ենք կարտոֆիլի բիզնեսով զբաղվող ֆերմերների միջոցով մենք կարողանում ենք նաև առավելագույնը ապահովել ցանկաշրջանառությունը։ Կրճատված հացահատիկի բանի կարտոֆիլի մշակումը զուգահեռ կրճատվելու է, իջնելու է հացահատիկային մշակաբույսերի բերքատվությունը և սերմերի առատելությունը։ Պատգամավոր Նազելի Բաղդասարյանը լսեց Ախուրյան և Ազատան համայնքների ղեկավարներին, ինչպես նաև ֆերմերներին։ Խնդիրը կբարձրացվի համապատասխան հարտակներում, պատգամավորի ու գյուղաբնակների միջև պայմանավորվածություն ձեռք բերվեց։ Բնական է, գնագոյացման հարցում ենք որևէ միջամտություն չեն կարող ունենալ, բայց այս տարի համավարակով պայմանավորված կտրուկ արտահանման ծավալների և կրճատումը և արտաքին շուկաների հետ հարաբերությունների, այսպես ասած, խզումը հանգել է լուրջ խնդրի։ Առաջիկայում արդեն էկոնոմիկայի նախարարության մեր գործընկերների հետ հարցավելի համակոմանիք քննարկենք լուծման ճանապարհներ գտնելու ակնկալիքով և հուսամ, որ պետության մեջ միջամտությունը կկարողանա այստեղ որոշակի կարգավորիչ դեր ունենալ։ Հարցի բարձրացման և համակողմանի քննարկման արդյունքում պարզ կդառնա դաշտերում մնացած կարտոֆիլի մթերման ու գնի փոփոխման հարց, ինչից հետո ֆերմերներն ու պատգամավոր Նազելի Բաղդասարյանը կրկին կհանդիպեն։ Տիգրանուի Գուրղինյան, Խանովանիսյան, այսօր։